Խնդրում եմ մեր կայացնեք նախ քննարկումը տեղի ունեցավ, թե չէ, երկրորդն էլ ձեր պահանջը։ Առաջինը քննարկումը տեղի ես կասի չունեցա, որովհետև քննարկմանը պետք է գային համապատասխան մարդիկ, որոնք կարողանային մեր հարցերի պատասխանները տալ։ Եկել է մի մարդ, որ իխապել են, տվել են այդ նախագիծը գծել է, մենք էլ դռնեդուռ ասում ենք, ախպեր, փողերս տվեք, չեն տալի, ասում են նախագիծը կհաստատվի, կտանք, այդ մարդն է սաղորը բզբզում, բերում է, որ այդ նախագիծը առաջ տանի։ Երկրորդ, ինչ ասեմ, մենք տարիներով աշխատել ենք, ստեղծել ենք, արել ենք, հիմա ամեն տարի եղել եղանակը, կլիմայի պայմանները, կովիդ համաճարակը, տարեկան 800-900 000 դրամ մենք պետությանը գույքահարկ ենք վճարում մեր տարածքի համար, գույքարկենք, տարի եղել ես կոպեկ չեմ առել, կովիդի ժամանակ այդ ամեն ինչը այս պատերազմի, բայց վճարել եք հայ, անպայման, հլ մի օր ուշացրա, այն բանը օրականը ոչ թե գալիս է մի օրվա ուշացումով վրա, ամբողջ տարվա վրա ուշացումը կրկնապատկվում է, դուշ տուգանք, այսինքն դաժե գումարը եթե չենք ունեցել, գնացել ենք վարկով գումար ենք վերցրել, բերել ենք այդ գումարը վճարել ենք, եթե 10 դրամ պակաս մուծենք գումարից գույքահարկը, ոչ թե 10 դրամի համար է գալու մեր վրա շտրաֆ, այլ գալիս է ընդհանուր տարվա վրա է շտրաֆ գալի, այսինքն մեր այս հարցերի պատասխանը պետք է գա համապատասխան մարդ, որը որ կարողանա ասի ցավը տանեմ, դու այսքան արած ունես, այսքան դրած ունես, այս ամեն ինչը արել ես, այսքան տուժվել ես, հլը փող չես աշխատել, որ վաղը կարաս աշխատես, ինչ որ մեկը պետք է հարցերին պատասխանի, այդ ճարտարապետը բերել է միած սիրուն պլակատացուց տալի, ասում է լավ բան, հա լավ, այնքան հենա Լաս Վեգասի են փողոցները, որ կա այդ պլակատը կարային բերեին, այդ էլ ծուստային, ոչ մի տարբերություն, դեմ ենք, պետք է գան մարդիկ համապատասխան բարձրաստիճան կառավարության, այն մարդիկ, որոնք կարան ժողովրդի ու մնացածի բոլորի պատասխանները տան։ Մի հատ ճարտարապետը ասեք 4 տարի է, արդեն ես 5-րդ անգամ եմ գալի հանրային քննարկման, նոր ասում են 2-րդ անգամ, հա 5-րդ անգամ գալիս ենք ու հանրային քննարկումը չկա մարդու, հա այդքանը էլ չգիտեմ, ավելացնելու բան չունեմ, թողեք ժողովուրդը, թող ոտիկ այնենք, տան մեզ հնարավորություն, մենք մեր տան թույլտվություն ասեն, այստեղ ուզում եք սենց հուրյանոցը լինի, դու պետությունից հող կտա պետությունը, կսուբսիդավորի, վարկի տակ կմտնենք, ես կլինենք, գոնե իմանանք, մենք ենք սարքում, ոչ թե մեր ձեռից վերցնեն, ասեն ճեմուղի ենք ուզում սարքենք, դու գնա մերի, էհե հետո տենց, դու գնացեք սովամա եղեք, մենք բանա, սենց սիրուն պլակատ ենք բերել, թող գա այն մարդիկ, հիմնական, այսինքն պատասխանատու մարդիկ, որ կարողանան ասեն, այ քեզ ես կառաջարկենք, քեզ ենք առաջարկենք, քեզ կտանք ես հնարավորությունը, կարաս ես ծրագիրը, ես ինչ բանը դուստե սարքես, մենք էլ կասենք կարանք կամ չենք կարա կամ մնացած հարցերի պատասխանը, թե չէ ճարտարապետը էլ կոքել խեղճ ու կրակ աշխատող գալիս են անընդհատ, ասենք նույն հարցերը, նույն այս մարդկանց տեսնում ենք արդեն անընդհատ, այդքան մի բան, դեմ ենք ծրագրին, ոչ թե դեմ եմ սիրուն բանին, հա, բայց թող թույլ տան մարդկանց հետ գան երկխոսության ու ճիշտ ոչ թե անընդհատ նույն բանը ասեն, անընդհատ նույն բանը անեն։